Վերջին ձմերը տնակային պայմաններում եւ դիզվառելիքի բույրերի ներքո նոր մասնաշենք ունենալու հույսով է լցված Գյումրու ժողովրդիկների պետական նվագախումբը։ 30 տարի տնակում ստեղծագործելուց եւ անվերջ բողոքելուց հետո խնդիրը լուծման փուլ է թևակողում։ Քաշողը գիտի, աշխորհն ինչ գիտի, ես կողքից պես սաղ, սիրուն Երևան, ասենք սաղ, գործերը իդեալական եղած է, բայց դուտեղ եղած հեչ մատ չի դեդի 20 օր։ Մի հատ մոր այդ մարդը գաստեղ ու մի հատ փորձենու մի օր կամ երկու օր, հաջորդ օրը երրորդ օրը կպարգի արդեն հիվանդանոց։ Վառարանի հոդը, տակությունը, այդ իմաստով դժվարություններ շատ են եղել, հյուրեր են եկել, ամաչել ենք, որ այս պայմաններում ենք աշխատում, կուզենայինք, որ լավ շենքում աշխատեինք։ Դեռ ամիսներ առաջ Գյումրու ավականու որոշմամբ ժողգործիքների ներկայիս տնակային տարածքը հատկացվել էր Օյունջան հիմնադրամին։ Հենց դա էլ պատճառ հանդիսացավ, որ ժողգործիքների պետական նվագախմբի շենքային խնդիրը կառավարության ուշադրությունից այս անգամ դուրս չմնաց։ Ու ես նախագծային այդ հաշվարկները տեղը չի առնել, ես ենք կարող չեն, չես սիքսպես կծես, պես կծես, ամեն մարդ չէ, նստած ատորի վրա կսե, իրանք ինքը ավելի շատ գիտի այդ գծողից էլ, ասեն, չես էսպես գծես, էսպես նա պետք է գծեր, որ մենք էլ պեճադենք։ Հատկացված է այս շինությունը եւ այս տարածքը, բայց այն դեռ վերջնական չէ, քանի որ դերևս ընտածքի մեջ այդ գործընթացը, շենքի հատկացումը չի մտել կառավարություն եւ կառավարության կողմից չի հատկացել։ Նախկին Վան Հանգստյան տուն կոչվող կառույցը անհատույց օգտագործման իրավունքով հանձնվել է ժողգործիքների պետական նվագախմբին, բայց հատկացումը դեռ օրինական ուժի մեջ չի մտել։ Այդ գործընթացը ընթանում է դեռ նախորդ տարվա սեպտեմբեր թե օգոստոս ամսից եւ անհասկանալի է տվյալ պրոցեսի դանդաղեցումը, թե ինչ խնդիր կա պետքույկի կառավարման աշխատանքի ծանրաբեռ նվածությունն է, այն փոփոխությունն է անհայտ է մեզ, բայց որ մինչև արդեն 5 ամսի չափ, 6 ամսի չափ ժամանակահատված է անցել, դեռ կառավարության որոշում չկա շենքի հատկացման համար։ Նախորդ տարվա սեպտեմբեր ամսին կառավարության հրատապ ծրագրերի շրջանակում ժողգործիքների տարածքի վերականգնման համար գումար էր հատկացվել, բայց քանի դեռ տարածքի տրամադրումը ձգձգվում է, հետևաբար շինարարի մրցույթն էլ չի հայտարարվել։ Համաֆինանսավորողը Օյունջան հիմնադրամն է, իսկ 25 միլիոն դրամ կառավարության որոշմամբ Հայաստանի Հանրապետության Պետական բյուջեի պահոստային ֆոնդից հատկացրել է կառավարությունը, գումարը տրամադրվել է տարածքային զարգացման հիմնադրամին, որն էլ իրականացնելու է շենքի հիմնանորոգման աշխատանքների պատվիրատուի գործառույթները։ Նոր տարածքի հետ կապված խնդիրներ են առաջ եկել։ Նախագծանախահաշվային աշխատանքների իրականացման ընթացքում պարզվել է, որ շենքը ջրի մեջ է, դրենաժային համակարգի կառուցման խնդիր կա։ Հրամշակման կարիք եղավ, մենք նախնական տարբերակով դրենաժային համակարգ չենք նախատեսել, չնայած այն դա կրունտային ջրերի մակարդակը բավականին բարձր էր և տարածքային զարգացման հիմնադրամի մասնագետների պնդմամբ նախագծում լրացումներ կատարվեցին, նաև ընդգրկվեց դրենաժային համակարգի կառուցումը նախագծի մեջ։ Կառավարության առաջիկա նիստում շենքի հատկացման հարցը, եթե հաստատվի, շին կազմակերպության մրցույթն ի վերջո կհայտարարվի։ Մինչ շին աշխատանքների մեկնարկը ոլորտի պատասխանատուները ներկայացնում են նախագիծը։ Փոքրիկ համերգա սրահ կկառուցվի, որտեղ կանցկացվեն փորձերը, առանձին սենյակներ էլ կդրամադրվեն ժողովրդիկների պետական նվագախմբի ստուդիային, իսկ աշխատանքը տնակում կշարունակվի այնքան ժամանակ, մինչև շենքն ամբողջությամբ չհանձնվի շահագործման։ Եղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։